Արեսամթավրոբո օրգանիզացիաշ ես գտուլիշ ես ազաբլոբիս մկոնեպ իրթա ուպլեպեպիս ատույս որդույանի կուլևիշ է դեգեպ սակվեղնեպս, կոլև աշին ատկամի անոն բատումշի տուրիստ ուլի ոբյեկտաբիս ու մետասոբա ձիրիթադատ Հազգոդուլիշ ես աձաբլոբիս մկոնը պիրթամ շոբլեբիս ու մետասուբայի միս գամով էրսակմ դեբարոմ շույլիս դատովիս աշուալ է բարակուս։ Արեսամթորոբո օրգանիզացիից արմումատ գենլեբիտ ուրիզմիս արոմնուլ սա ագենտոսադա մոգմետ խալիս شاید از توریسم دا اسارگه پلاس مگرام آموزه چینی تر آموزه تو لب تر خروج زبی اره ریادب تر بولی کاره ما تا چون کاموا قب تقریبا تو مقام تو این رایون نمیشی پریبلم باس تقریبا تو بولی گست هاوس زبی هندب تر بولی اره ریک سوالی ترتی لبیت لودی شاب سپلوشی مگه سنت به تو دا گاره تاری قبلا بیان کاموم دیناری آموزه چینی ترم ششمو با ششمو پیدا بیسم شبلی ورساق نبیان جرتی میس کامورم ورد آوبن مات آم باوش Շշումու պիրեպս ռատգանիսինի սաչ իրոյբ են կանսակ ուտրեպուլ մոլաս, դա մեոր է պրոբլեմարիս, ասակ ոբրիվի զղարի իսին յասակ իսկամով, վեր սակտեպիան, ասակ իսկամով է ուգնեպիան ու արստասակ մեպած։